Գյումրու խաղերի մանկապատանեկան մարզադպրոցի մարզիչ Եղիշե Մանուկյանի անվան հետ են կապված մեր քաղաքի վոլեյբոլի բոլոր մեծ ու փոքր հաջողությունները։ Ավելի քան 50 սաներ տարբեր ժամերի սովորում են հմուտ մարզչի ձեռքի տակ այս խաղային ու օլիմպիական մարզաձևի այբուբենը։ Հիմա արդեն տղաների ու աղջիկների թիմերը նախապատրաստվում են նոր մրցաշրջանին։ Մարզիչը նշում է պատանեկան թիմի հիմնական կորիզը։ Նրանք են Արմեն Նորյանը, Նուրիբեկ Գրիգորյանը, Մարտին Իսահակյանը, Արման Պետրոսյանը, թիմի ավակ Վարուժան Աղանյանի հետ։ Պատրաստվում ենք հաջորդ տարվա մրցումներին պատանեկան Երևանի քաղաքավարությամբ, ուզում ենք որ մեդալ բերենք։ Այս թիմի հետ կապված մեծ սպասելիքներ ունի Եղիշե Մանուկյանը, կտեսնեք թե ինչպիսի արդյունքներ կունենանք արդեն հաջորդ տարվա Հայաստանի պատանեկան առաջնությունում, հավաստիացնում է փորձառու մասնագետը։ Փոքրի հետ կապված մեծ ծրագրեր կան նախապարասպա պարամունքներն է սկսում 2023 թվի պատանեկան առաջնություններին։ Հիմա ծմերենք ֆիզիկական պարամունքների, տեխնիկական, տակտիկական հնարքների վրա ենք աշխատում հաջորդ տարվան լավ արդյունքներ ստաբերելու համար։ Նոր ձևավորված աղջիկների թիմից նույնպես մեծ են սպասելիքները, ճիշտ է, առայժմ թիմի հիմնական կազմի հետ կապված որոշակի դժվարություններ կան, որոնք ավակ մարզչի համոզվածությամբ կկանոնակարգվեն մինչև հաջորդ մրցաշրջանի մեկնարկը։ Դե իսկ պրոլիգայում հանդես եկող մեր մեծահասակների թիմը զբաղեցնում է 4-րդ հորիզոնականը ու միակն է, որը խաղում է առանց լեգիոներների, նշում է Եղիշե Մանուկյանը։ Մեծերի հաջողություններից կարող եմ միակ Գովեսկի խոսքեր ասել, թե ծմերային վոլեյբոլի, թե լողափնյա վոլեյբոլի համար։ Լողափնյա վոլեյբոլը առաջին տեղը գրավեցի մինչև 18 տարեկանները, շատ շնորհակալ եմ մեր տղաներից Հայաստանի չեմպիոնատում, նաև մեծահասակներում 3-րդ տեղը գրավեցին լողափնյա վոլեյբոլում, իսկ ինչ կմնա Վիշի լիգայի, Պրո լիգայի մրցումների համար Հայաստանի չեմպիոնատը դասական վոլեյբոլի մեջ գոյեմ, որովհետև կարողացանք Գյումրու պատիվը բարձր պահել։ Նշենք մեր գլխավոր թիմի հիմնական կազմի վոլեյբոլիստներին, նրանք են թիմի ավակ Սուրեն Խաչատրյանը, Կարեն Տիգրանյանը, Հովանես Պապիկյանը, Հովանես Հովանիսյանը, Դավիթ Մալոյանն ու Արմեն Գրիգորյանը, Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր